Արադյան եւ մեր կասարուցի պատճառով ճանապարհների որոշ հատվածներում գործում է երթևեկության հատուկ ռեժիմ։ Վրաստանի տարածաշրջանային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարության ավտոճանապարհների դեպարտամենտից հայտնում են, որ օդերևութաբանական բարդ պայմանների պատճառով ավտոճանապարհներին մաքրման աշխատանքներ շարունակում են ինտենսիվ ռեժիմով։ Նինոց Մինտացալկա ավտոճանապարհը ամեն օր արադյան ու բքի պատճառով շատ վատ է, սակայն Ջավախ ավտոգզա ընկերության կողմից իրականացվող ճանապարհամաքրման աշխատանքներն իրականացվում են ամեն օր, որի մասին տեղեկացանք աշխատակիցներից։ Պատրաստվում ենք դեպի Ցալկու կողմեր, մեր գրանիցը, Բաղդանովկու գրանիցը, մինչև ուրդեղի հոտ կբանանք, բայց ասնամնով մեր ֆիրման է, Պաստանի ամեն օր ճամփա կբանանք։ Հայմի Մոմենտում եղանակի պատճառով շատ ուժեղ բուք է, ասենք կարնա պրոբլեմալի մոմենտակ դեպարտամենտը փակեգը, չգիտեմ ինչքին է, ասենք արդեն հիմիկ աշխատենք։ Վե ինչ որ գսեմ վեր, մենք ամեն օր մաքրենք, լենցնենք եղանակի պատճառով մեկ-մեկ պրոբլեմ գալի, այդիկ արդեն մենք չենք կարա, մեր չափենդուս կարնա, ալի եղանակի պատճառը։ Ասենք հաստամնոյ մեր ճամփան մինչև Հայաստան ու Դամոժան, այսպես Վրաստան ու գրանիցը, մեր գրանիցը սաղա Պաստանի բաց է եղել։ Թիկարին անդուն, ասենք մեծ պրոբլեմները եղանակի պատճառով, եղանակին պատճառով մեծ պրոբլեմ է, ոչ թե ասենք հնարավորություն չունենք բանալու կամ տեխնիկա չունենք, ամեն հնարը ունենք, բայց եղանակը բուք է, քամի է, վիծենյա չկա, մետրում չես տեսնի մարդու, կարնաս այդտեղ դեմդ մաշնալի երթազանի։ Շկանոր ձև կա բանանք, ու պրոբլեմ չունենք, հեշ մեկին կողմ է։ Մենք ասենք տեխնիկայի պրոբլեմ չկա, ոչ ֆինանսական, ոչ տեխնիկա, ոչ ղեկավարություն են, ամեն ինչ է մեր կողքին գայնած է։ Եղանակը կա, մենք մեկ պրոբլեմ առաջացնում, որ եղանակի պատճառով շատ ուժեղ բուք է, կարնա վիզենիա չալի մոմենտա կայնեցնեն, որ ասենք պրոբլեմ չբացվի։